Jerek lsumei Levon Ter Petrosyani mamlo asolisa yev parzapes zarmanumes vor mart khosume espes unkere kitats khelok demki khelok artaytutyam ekspertayin makardakov khosume vor Hayastanum kan entamene 5 hokhi vor ekspertayin makardakov giten Artsakhi khntri masin yev aylen heto Բերում է այդ նոյեմբերի 9-ի թուղթն է կարդում, ասում է, որ ռուսական զորքերը մտնում են 5 տարի ժամկետով, եւ այդ ժամկետը կերկարացվի, եթե կողմերից մեկը չի պահանջի, որ նրանք հեռանան։ Հետո ցենց նայում է լրագրողներին եւ ասում է. Ինչի՞ եք պանիկա անում, ով ասեց, որ ռուսները պիտի հեռանան։ Ուրեմն մարդը կարդում է, որ 5 տարի հետո Կողմերից մեկը կպահանջի, որ ռուսները հեռանան, եւ ասում է պանիկա միքսեք, ով ասեց, որ ռուսները։ Պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, ձեր տարիքին չի սազում սեփական ժողովրդին հիմարի տեղ դնել։ Դուք կարդում եք մեկ բան, ներկայացնում եք լավիմ այլ բան։ Ոչ թե 5 տարի հետո, այլ շատ հնարավոր է շատ ավելի ուշ։ Ադրբեջանի եւ Թուրքիայի պահանջի պատճառով եւ Ռուսաստանի թուլացման պատճառով Արցախում գտնվող ռուսական զորքերը հեռանան։ Եվ դուք անկեղծ չեք սեփական ժողովրդի հետ, եթե այս վտանգը թաքցնում եք սեփական ժողովրդից։ Ես խորհուրդ կտամ Լևոն Տեր-Պետրոսյանին վայելել իր թոշակային տարիքը Եվ այլևս չխառնվել Հայաստանի ապագայի հարցերին։ 90-ականներին դու քո սև գործը արեցիր եւ փառահեղ ռազմական հաղթանակը կապիտուլյացիայի վերածելու փոխարեն վերածեցիր զինադադարի պայմանագրի, որը ընդամենը Ադրբեջանին շունչ քաշելու հնարավորություն էր եւ ուրիշ ոչինչ։ Եվ հիմա դու խոսում ես Որպես հաղթող նախագահ, ո՞րն է քո հաղթանակը։ Պատմությունը քեզ շանս էր տվել նորանկախ Հայաստանի Արամ Մանուկյանը դառնալու, սակայն դու դրա փոխարեն դարձար նորանկախ Հայաստանի Սարգիս Կասյանը եւ Ստեփան Շաումյանը։ Պատմությունը հավուր պատշաճի կգնահատի Լևոն Տեր-Պետրոսյանի եւ նրան հաջորդած ձախերի դերը մեր նորանկախ պատմության մեջ Հայաստանում լինելու է անցումային արդարադատություն, լինելու է հայկական Նյուրնբերգը, որը բոլորի գնահատականը տալու է ժողովուրդ։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։